մեկ անգամ եւս հետազոտությունները կազմակերպեն, որովհետեւ մի խնդիր չկա։ Ես եմ կարծում, խնդիր չկա։ Որովհետեւ մի խնդիր չի լինելու։ Նորմալ առաջարկա խնդիր չկա, մենք ընդունում ենք։ Այդ արդյունքները, օրինակ MRI-ի MRI-ի դեթը արվելա չդիտեմ, արեմ մակարդակության փոխակնություն եթե արվելա չդիտեմ։ Դրանց արդյունքները արդյոք գախնի են, երբ կարող են տրամադրել գոնե հարազատներին, ասենք փաստաբանին, որտեղ կարծում ենք դա էլ կարա որոշակի Ամենտեղի բանը չի դրամադրվել։ Գիտեք, ես ասեմ, ես իրականությունի համապատասխան ինքը նաև զուգահեռ գնում է, գիտեք որ, գնում է իրավապահ մարմիններում, ուրեմն քրեական գործը հարուցված եւ գնում է զուգահեռ քննություն։ Մենք բնականաբար քննությանը չենք կարող խառնել, չենք կարող միջամտել, մենք ուղղակի կզբաղվենք իր առողջության խնդիրով։ Այսինքն բնականաբար որոշակի փուլում բժշկա, ուրեմն դատա բժշկական փորձակնությունը իրականացել առողջական վիճակի եւ իրեն ուրեմն առողջության վնասի չափ